Հայկական միություններու եւ ռազմագերություններու ինձ համար այսօր ողջունելի օր է, անոր համար որ ես կուզեմ նախ Սուրիայի 3 համայնքաբերներու անունով մեկ առ մեկ ողջունել ցեզմե ամեն մեկը, Քերաշնոր Շահան Սրբազանի, Քերաշնոր Արմաշ Սրբազանի, Արյավադիր Դեդրոս Մրեյացյանի անունով. Եվ ողջունել եմ իդ նաև սենսեզի, որ մենք այսօր գուքանք հատկապես շնորհակալություն հայտնելու ցեզի, ես շնորհավորելու ցեզ ձեր ունեցած այն ազնիվ դրամատրության եւ այն բարեսրտության եւ բարեկեցության համար, որ անցնող 5 տարիներու ընթացքին առանցին չծկեցիք Սուրիայի ջուրը։ Միջինալ երկրի մեջ զարգացող քաղաքական պատերազմական տարբեր հոլովույթները արդեն իրենց 5-րդ դարվան վերջավորության դասնին։ Եվ մենք կարծեք, թե յուրաքանչյուր մտահոգություն ինքնին առանց մտելու խորհրդածություններ ձևակերպելու։ Եվ այստեղ դարժե երևակայել և անգամ ևս հաշտեցի ցեզի հետ այն իրավիճակի մասին, որ Սուրիահայությունը ապրեցավ անցնող 4.5 տարիներուն դեպոգությամբ։ Եվ կարծեք հնդամյակ մնե, որ ընդհանուր դացությունը և իրավիճակը ազգային հնույթեն փոխադրվեցավ միջազգային մասշտաբի։ Եվ այլևս ամեն մարդ հետաքրքրված է Սուրիայի հարցով։ Մարդեր, որոնք Սուրիո մասին տեղեկություն անգամ չունեին, Սուրիան աշխարհի քարտեզի վրա չէին գիտեր անգամ, թե ուր որ մեկ երկրի ողքին կգնա, այսօր ոչ թե միայն ծանոթացան Սուրիո, այսօր ոչ թե միայն խոսի Սուրիո մասին, համահալեմ քաղաքի մասին։ Եվ այսօր ամեն մարդ և ազգային և միջազգային ուժեր մնայուն գերբով Սուրիո և հատկապես Հալեբ քաղաքի մասին քաղաքական և վերլուծումներ և լուծումներ կառաջարկեն։ 36 վերլուծումները ընդհանրապես շահաթիտական է, որովհետև ամեն մեկ քաղաքական վերլուծող իր քաղաքին իր երկրին շահերը նկատի ունենալով վերլուծումներ կձևակերպեն։ Եվ անգերիետ կառաջարկեն այնպիսի լուծումներ, որ ոչ թե Սուրիո կամ Սուրիո ժողովրդի ու բնակչության համար նպաստավոր է, հավա որ իրենց ներքին ու արտաքին քաղաքականության նպաստող իրավիճակներ են։ Սիրելիներ, Սուրիան այսօր մեզ մեզ շատերուն համար հարազատ տուն է։ Ես մեկ հարցում, հարազատ հարցում գրնամ հարցնել, այսօր Սրահի մեջ քանի հոգիներ Հալեբի ծնունդ են։ Արդեն կեսը, արդեն եսեն ավելի։ Այս նշան է, որ Հալեբը, որպես մայր կամուտ ըլլալու հանգամանքը իր ուսերի վրա վերցնող, այսօր մեզ մեր ամեն մեկու սրտին խոսող, մեր միտքը քերող, մեր երևակայությունը լուսավորող և դեպի ապագա դիտելու հանձնարարությամբ ու պատրաստականությամբ մեզ կպատրաստե, որպեսզի ոչ թե միայն ապագանային, հավա նաև այսօր մեր ներկային մեջ, մեր շուրջը նայելու հանձնարարությունը և անշահաթիտական լայնածավալ խորիմաս հայեցողությամբ մեր քույրերը և եղբայրները ողջունել և անոնց անվտանգությունը երաշխավորել։ Որքան կարևոր է այսօր ոչ թե միայն մտահոգվիլ հայ կամուտիմը, Պեգորիմը, որ այսօր դիրավոր է, և ադելոք անիկարը եղած է նաև մայր կահուտ, և մայր կահուտը լալու հանգամանքի մեջ խրացված այնպիսի արժեքներ ու արժանիքներ կան, որ ամեն մարդ աշխարհի վրա լավատերյակ է։ Մենք կխոսիք հայոց ցեղասպանության 100 տարի առաջ տեղի ունեցած սուրիական գիզի ճանապարհներու մեջ, դերզոլի անապատներուն մեջ, Հալեբ քաղաքի անապատներուն մեջ, ինչպես բազապուրծ հայ ժողովուրդը եկավ ու հասավ ապաստան կրտելու համար սուրիական ասպնչական երկրի մեջ։ Եվ այնտեղ արաբ ազգի ժողովուրդին հետ միասին գիսեցին իրենց հացը, և նաև այնտեղ ուխտեցին և կողմնորոշվեցան, որպեսի գրգին անգամ
Այդ օրվան որբերը ունենան ներկա ու ավակա։ Եվ սիրեն մեր գիտեք ինչ է նրաշտը, որ հայոց ազգանության մնացորդած որբերը ընտանիք կազմեցին։ Եվ այդտեղ ընտանիքները կազմվելով հայ ժողովուրդը կրկին անգամ ամրագրեց իր պատմությունը Սուրիո մեջ։ Եվ այնտեղ ժայթքեցավ բոլոր արժանիքները, եւ այնտեղ դուրս եկավ ընդհանրապես աշխատարած հայ ժողովրդի իրավիճակը կենսունակության դոկտորելու համար։ Եվ այսօր եթե երբեք պիտի հայացքը ունենանք եւ չգիտենք, ընդհանրապես Սուրիայի դուրս գտնվող մեր Եվրոպայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Կանադայի եւ եկեղեցական եւ քաղաքական ու կրթական ու մշակութային գործիչներու եւ ղեկավարներու արմատները ու գեն, եթե ոչ Սուրիայի ու Լիբանանեն, այսօր չափչախիչ մեծամասնությունը մեր ղեկավարության եւ քաղաքական եւ եկեղեցական իրենց արմատները ունի Սուրիո ու Լիբանանի մեջ։ Գնիշոտ ես Սուրյան եմ Լիբանան, մնայուն երբով ավյուն ներ շնչած է և գերսունակությունը վահած է և աշխարադարած հայ ժողովրդի կարույցներու իրավիճակի մեջ գայունություն հարաճացուցած է։ Եվ անոր համար է, որ այսօր մենք ոչ թե միայն պիտի ծեր երկարենք, որպեսի ամոքենք վերքը դիրավորված ժողովրդիմը և կամ Բարացի ու դարացի օրեն պարապստամոցով գիշերները քնացող հայ մամիկներուն եւ պապիկներուն հայ երեխային, որոնք օրեր դասի եւ մեր շաբաթներ, որ պատարում են ուների անգամ չեն գտնել հալմի մեջ։ Եվ դա նաև ինչ եմ ուզել ասել, որպեսի զգացական մտողորդը ստեղծեմ, թե ինչպես երեխայանության բացակայության այնտեղ դանաշագերտներ, որոնք գիշեր ցերեկ օր մի բուն իրենց տասերը կսորգին։ Ես աշագերտներ ունի վերտվոցներում մեջ կճանշտամ անցնավես, որոնք օրական 7-8 ժամ տաս կսորգին։ Եվ այս ուրիշ երկիրներում երեխաներում յակի մեջ հազվաթեր կտեսնենք։ Եվ անոնք չեն ասել, թե լավ պայմաններ պետք է ունենանք, որպեսզի մենք լավ տաս սորգին։ Հապա անոնք որովհետև ուսումնադեն չեն, անոնք որովհետև իրենց լեզվին է դարանջված նախածախտրություն ունին, եւ անոնք կփորձեն իրենց լավակույնը են նույնիսկ անչուր քաղաքին մեջ, նույնիսկ սնուտե պակաս իրականություններու առջև, ոչ թե միայն երեխշականության, հապա նաեւ քարյուղի պակասը, բացակայությունը, որ այսօր մեր երեխաները եւ մեր զավակները, մեր ընտանիքները սարսափելի սուրդի առջև չեք կնապատկերացնեն ինչպիսի իրավիճակի մեջ կպահեն։ Գիտեք, անցնող շաբթվան մեջ ես երբ որ հարևանով դուրս եկա, ընդհանրապես չերությունը զերոյեն վար 8 էր հալևի մեջ, 8-ը հալևի մեջ զերոյեն վար, որ արդեն զերոն չուրերը կսարեցնեն և մեր երեխաները իրենց հապուսները, իրենց հանդերցները մեկ, երկու, երեք, չորս վրա վրայի նհատնին և առավոտ իրենց կլխարդները թվերով թբրոց կերտանք։ Երբեմն ոչ թե խոսքիլը պատկերացնել անգամ անհնար է, բայց մեր երեխաները այսպես շարունակեն իրենց կյանքը և իրենք մտափերեն մնայուն երբով, և մենք օրինակ վերցնենք իրենց և լսենք մեր նախաղերերը, մեր նախամայրերը, և ձեր ասպանութենը դուրս եկան ավելի վատ ու ավելի ծանր պայմաններու տակ եկան, դված և աղջիկս ու ժավակե այս օրերը պիտի անցնին։ Եվ այս օրերը երբ լսենք պիտի անցնին, որպես սիզ երեք նաև մեր շուրջի պահենք մեր եկեղեցիներուն, ուսակցություններուն, ակումբներուն, թբրոցներուն մեջ, որովհետև մենք դակավինքը հավատանք Սուրիո մեջ, որ հայապահպանման գործընթացը Սուրիայեն պիտի շարունակվի, որովհետև Սուրիան այսօր այն
Gentaniu gesula vgayaran ne? Hayot siyasmanutya. Seher Alevdyan Hayastani parpuma inknin aysor aztanışan ne? Vor mek suryo mek unetsan tarakir hayutyun. Եվ տարակիր այդ հայությունը պետք չէ սպրվի ու ծրվի Եվրոպաներու և Կանադաներու մեջ քիչ ավելի նվազավոր պայմաններ գտնելու համար։ Հայ քաղաքը պիտի պաշտպանվի և հայ քաղաքը պիտի հետապնդվի ամեն կողմի աշխարհի տարածքի վրա և մասնավորապես ու ընդգծված երկրորդսեմ Սուրիայեն։ Եվ անոր համար մենք ուսահատելու իրավում չունենք։
Մե հուսա խապված լարու իրավունք չունենք, հավա մենք մնայում երբով պիտի սնուցենք, պիտի հոգանք եւ պիտի շարունակենք մեր տասկերակությունը մեր երեխաներուն եւ մեր երեխաներուն կբացատրենք. Ոչ թե որպեսի մեր ընդհանրապես թմրոցները եւ գաղտնագերությունները պաշտպանենք ու լիքը երեխաներով, հավա նաեւ մենք կհոգենք Ամերիկայի միացյալ նահանգներու մասին, մենք կհոգենք Եվրոպայի մեր հայկական քաղաքներու մասին, մենք կհոգենք այսօր Կանադայի քաղաքի մասին. Եվ եթե քորտիչներ, ռուսուցիչներ, եկեղեցականներ պիտի դրվին և պիտի պատրաստվին անոնց հում նյութը և որակը նաև Սուրիայում ու Լիբանանում մենքը։ Համացանք մեր հասկացին, եթե համացանք մեր ձեռքերը հասկացանք։ Ամեն, սիրելիներ, երկրորդ հարցումը որ կհարցվի, միջև է։ Հետաքրքրական է, այո։ Որովհետև մեզի գսվի, թե երբ աղետներ գուքան, օկնողներուն դրամապանությունը երբեմն դերազի, օկնողներուն համբերությունը երբեմն կհատնի, և անոնց քսակները երբեմն կթադարդվի։ Գրնալը ճիշտ է այս մասը։ Բայց երբ խնդիրը դվերապերի սուրյական հանրապետության, ու այնտեղ բնակող սուրյա հայության հետ կապված, այլ գրաբերում պետք է զարգացնեն։ Որովհետև սիրելիներ, մենք պետք է գիտանք ու նավադրյալ լինենք, որ սուրյո ժողովրդի վրա, սուրյա բնակ, սուրյա հայության վրա ընդհանրապես շահարկելը օգուտ է աշխարհացրել հայության փառփոխ իրականության։ Ուրեմն չփաբեր, որ մենք միայն անոթին գրանք, և կամ դրոցները պաշտպանեն, և կամ հայ ուսուցիչին ամսական ապահովեն, և կամ այն աշակերտի կրթաթոշակին մասնակիցը լինենք։ Համարել այդ բոլորը ելնելով, վաղվա մեր առաջնորդը, մեր ուսուցիչը, մեր եկեղեցականը, մեր երիտասարդաց կրթիչը, մեր պատվերին, մեր կահանան, մեր սրբազանը կպատրաստենք Սուրյո ու Լիբանանի մեջ։ Եվ եթե այսպես դիտեն հարցին, այնադեն ամբողջ իրականությունը տարբեր իմաստ և տարբեր նշանակություն ունենա։ Աղետը մենք չքնեցինք, աղետը մենք չներածեցինք մեր շարքերում մեջ, աղետը բարահեցավ, աղետը մեր գլխում բարահեցավ, գրադը մեր գլխում թափեցավ։